հարգելի հերոստատի տողներ, ATP 12 հերոստային գերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է տաղավարում, աշխատում է Սոնա Տոնակայանը։ Այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Վրաստանյան կարևոր լրահոսը։ ATP 12 հերոստային գերությանը Բոժումի մունիցիպալիտետի Մոլիտ գյուղի բնակիչները ուղարկել են տեսանյութեր, որտեղ ներկայացնում են ձյան մաքրման աշխատանքները։ Բնակիչները ներկայացնում են արդեն 10 օրից ավել է ճանապարհը փակ է։ Ճանապարհը մաքրվում է եւ անմիջապես հետո ձյունը նորից փակում է։ Մոլիցիները հայտնվել են դժվար իրավիճակի մեջ։ Նշում են, որ Բորժումի մունիցիպալիտետ հասնելու համար առանց այն էլ ախալքալակով էին գնում, որովհետեւ դեպի Բակուրյանի ճանապարհը վաղուց արդեն փակ է եղել։ Երեք ախալքալակի երիտասարդական կրթամշակութային կենտրոնում տեղի ունեցել միջոցառում նվիրված կանանց տոների միամսյակին։ Ձեզ ենք ներկայացնում միջոցառումից տեսանյութեր։ Մեկնարկում է հայոց լեզվի և գրականության ուսուցիչների գրանցումը։ Վաղվանից Վրաստանում կմեկնարկի ուսուցիչների և ուսուցիչ դառնալու ցանկություն ունեցող անձանց քննության գրանցումը, որին այս տարի առաջին անգամ կարող են մասնակցել նաև ոչ վրացալեզու դպրոցների հայալեզու, ադրբեջանալեզու, լեզվի և գրականության ուսուցիչները։ Երկու լեզուների և գրականությունների ուսուցիչների առարկայի քննության և մասնագիտական իրավասությունը հաստատող թեստավորման ժամանակ կստուգվի։ Ուսումնական պլանի հիմնական պահանջների իմացությունը, առարկայի դասավանդման անհրաժեշտ լեզվաբանական և գրական նյութի իմացությունը, գնահատման տարբեր մեթոդների կիրառման աշակերտի գիտելիքի և ունակության չափումը, անծանոթ տեքստի վերաիմաստավորման և վերլուծության ունակությունը, քննադատական մտածողության ունակությունը, գրի մշակույթը, ինչպես այլ առարկաների, այնպես էլ հայոց լեզվի և գրականության քննության համար հնարավոր կլինի գրանցվել մարտի 29-ից ժամը 10:00-ից մինչև ապրիլի 14-ը ժամը 18:00-ին։ Գրանցումը տեղի կունենա միայն էլեկտրոնային տարբերակով ձեր էկրաններին երևացող կայքի միջոցով։ Քննության գրանցումը ուսուցիչի կարգավիճակ ձեռք բերելու ցանկացողների համար կրկին կարժենա 50 լարի, իսկ գործող ուսուցիչների համար անվճար է։ Հիշեցնենք, որ Վրաստանի կրթության և գիտության նախարարության որոշմամբ ոչ վրացալեզու, հայալեզու և ադրբեջանալեզու դպրոցների լեզու և գրականություն առարկան դասավանդող ուսուցիչները 2022 թվականին առաջին անգամ առարկայի մասնագիտական քննություն կհանձնեն։ Այսօրվանից Վրաստանում չեղարկվում են համավարակով պայմանավորված մի շարք սահմանափակումներ, ներկայացնում ենք, թե որոնք են այդ սահմանափակումները։ Այսօրվանից մարտի 28-ից Վրաստանում չեղարկվում են հակահամաճարակային որոշ կանոնակարգեր, այս մասին 22-ին տեղի ունեցած միջկերատեսչական խորհրդի նիստից հետո կայացած ճեպազրույցում հայտարարել էր համակարգող խորհրդի օպերատիվ շտաբի ղեկավար Գեորգի Ղիբրաձեն։
Այսպիսով մասնավորապես չեղարկվում են։ Վերացվում է բասոցյա վայրերում դիմակ կրելու պարտավորությունը, հանդվում է տարբեր միջոցառումների գեղարվեստական, սպորտային, սոցիալական, մասնակից հյուրերի թևի սահմանափակումը, հանրային սննդի օբյեկտներում հաճախորդների թևի սահմանափակումը, առցանց տարբերակով աշխատող քաղաքացիական ծառայողները վերադառնում են աշխատանքի, Վրաստանի այն քաղաքացիների համար, ովքեր երկիր են վերադառնում առանց PCR թեստավորման, վերացվում է ինքնամեկուսացումը։ Նախորդ 24 ժամվա ընթացքում Վրաստանում գրանցվել են նոր կորոնավիրուսով վարակման 229 դեպք։ Այժմ եղանակի մասին։ Վաղ նախաքաղաքում տեղումների հավանականությունը 7% է։ Ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կլինի 5 աստիճան ջերմություն, իսկ երեկոյան 5 աստիճան ցուրտ է սպասում։ Օբյեկտիվի լրատվությունն այսօր այսպիսին էր։ Մնացեք խաղաղ, կհանդիպենք։